Այսօր իրավիճակը իհարկե շատ մտահոգի չէ ըստիս եւ բազմաթիվ խախտումներ են տեղի ունենում, որոնք ակնհայտորեն աղերսներ ունեն սահմանադրության հետ։ Կարծում եմ նման հանդիպումները օգտակար են, որովհետեւ յուրաքանչյուր իրավաբան եւ հատկապես փաստաբաններ իրենց առօրյագործունեության ընթացքում նկատում են շատ լուրջ խախտումներ։ Այսօրվա քննարկման նպատակն է բյուրեղացնել առավել առաջնահերթ խնդիրները եւ միավորել այն իրավաբանների ուժերը, ովքեր մտահոգ են ստեղծված իրավիճակով, որպեսզի առավել արդյունավետ մենք հասնենք սահմանադրական կարգի վերականգնմանը։ Առաջնային ինչ մատնանշել։ Բազմաթիվ են հարցերը։ Ես ինքս չէի ուզենա հիմա առաջնային մատնանշել, որովհետեւ գիտեք, այնքան լայնածավալ հարցեր կան, սկսած տեղական ընտրություններից, համայնքների միավորման ժամանակ հանրության կարծիքը սահմանափակելուց, վերջացրած մարդու ազատություններով, օպերատիվ հետախուզական միջոցառումների լայնածավալ կիրառմամբ, անհասկանալի բարեր օգտագործելով, ինչպես ոստիկանի օրինական պահանջ, որի տակ թաքնվում է ցանկացած պահանջ ոստիկանի եւ պաշտպանի, թե ինչ է օրինականությունը, յուրաքանչյուր հարցը, որը մենք հիմա, որը ես հիմա ուղղակի հնդացած նշեցի, դա ընդամենը մի փոքրիկ մասնիկն է այն շատ մեծ հարցերի բազմության, որ այսօր հուզում է մեր իրավական հանրությանը։ Պարոն Հարությունյան, բավականին շատ առաջարկներ հնչեցին իրավաբանական հանրույթի ներկայացուցիչների կողմից եւ դրանք հիմնականում քաղաքական հայացներով պայմանավորված, այսպես ասած, տարբերակված մոտեցումների պատճառով էին, հա, սահմանադրականության հարց առաջացնում, այսինքն կիրառվում է նրանց ընդդումների համաձայն երկակի ստանդարտներ։ Մեզ եւս վերագրվող առաջարկներ կային, դրանք ոստիկանների կողմից մեզ օրինակ երրաբլուրի տարածքից հեռացնելն է, ազգային ժողովում մեր տեղաշարժի սահմանափակումներն են, վիրավորանքի եւ զրպարտության մասին օրենքի վերաբերյալ իշխանության նոր մոտեցումները, որոնք կարելի ասել ծայրահեղ են, եւ դուք բավական հետաքրքիր օրինակներ բերեցիք, եթե կարելի է այս մասով ձեր մեկնաբանությունը։ Բանն օրենքները չեն գրվում տեսական հասարակության համար։ Հիմա պատկերացրեք մի պահ, որ կարող է լինի շատ ժողովրդավարական լուրջ ավանդույթներով երկիր, որտեղ ոստիկանի օրինական պահանջներին չի ենթարկվելը, մեկնաբանվում է բոլորի կողմից միատեսակ, բոլորը հասկանում են, թե ինչ է նշանակում ոստիկանի կողմից օրինական պահանջ ներկայացնելը, եւ այդ երկրում կարգավորել կամ հարցը բարձրացնել, որ դա հակասահմանադրական է, որովհետեւ որոշակի չէ, ուղղակի կարիք չկա։ Մեզանում հակառակ պատկերն է, եւ եթե հակառակ պատկերն է, ուրեմն մենք պետք է գնանք եւ հատուկ քայլեր ձեռնարկենք, որպեսզի դա կարգավորենք։ Այսինքն դա է պատճառը, ի դեպ, որ մենք սահմանադրության մեջ նախատեսենք սահմանադրական գանգատի ինստիտուտ այն դեպքում, երբ օրենքի նորմին իրեն տված մեկնաբանությունը օրենքի նորմի հակասահմանադրական է, որտեղ նորմը կարող է արտակոս լինել նաև սահմանադրական, բայց մեկնաբանությունը, որը նրան տրվում է, այն հակասահմանադրական է։ Հասկանալի է։ Այսինքն մենք միշտ պետք է հաշվի առնենք, թե ինչ իրավիճակ է ստեղծվել երկրում եւ դրանից բխեցնենք մեր քայլերը։ Կներեք, նախընտրական քարոզարշավի ժամանակ կամ նույնիսկ հիմա ընտրություններից հետո մենք լրագրողներս կարող ենք, այսպես ասած, չագյարտավոր վտարվել այն տարածքներից, նույնիսկ հանրային վայրերից, որտեղ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելում է։ Նորից կրկնվեմ, երրաբլուրում թույլ չեն տալիս մեզ նույնիսկ շեմին մոտենալ, որովհետև այդտեղ գտնվում է այդ պահին Նիկոլ Փաշինյանը, նույնիսկ ծնողներին են վտարում տարածքից, ընտրողաբար այն ծնողներին, որոնք մինչ այդ հնչեցրել են տեսակետներ եւ դրանք դուր չեն եկել իշխանությանը, այսինքն զոհվածների ծնողների մասին է խոսքը։ Խնդրում եմ, այս դեպքերի վերաբերյալ ոստիկանը, երբ որ լրագրողին ուղղակի արգելում է անգամ տեսանկարահանել, ինչ հիմքով են նրանք տեսանկարահանում, նարկելում եւ տարածք ներխուժելը մեր արկելում։ Հարց, կարծում եմ հարցը սահմանադրականության մասով է։ Հարցը, կարծում եմ, սխալ հասարակությանն է կուղում, թե ինչ հիմքերով են։ Չէ, ես հասկանում եմ, բայց նրանք չեն կարողանում ցույց տալ մեզ մի իրավական ակտ, որի հիման վրա դառնում է կոնֆլիկտներ եւ նրանց շփումը։ Քանի որ դուք հարցը ուղում եք իրավաբանի, թույլ տվեք ես իրավական առումով արձագանքեմ։ Այն, որ երկրում բազմաթիվ երևույթներ են տեղի ունենում, որոնք ոչ ինձ, ոչ ձեզ չեն բավարարում, դա ակնհայտ է, բայց մեր խնդիրն է այսօր քննարկել, թե իսկ ինչ իրավական քայլեր պետք է անենք, որպեսզի այնուամենայնիվ
մեր պայքարը շարունակվի։ Եվ այն որ ոստիկանը ընդհանրենք սահմանափակում է ձեր իրավունքները, ընդհանրում է նաև ձեր կողմից ակտիվություն եւ իրավական քայլեր, բացի հարցեր ուղղելուց ինձ, բացի հրապարակելուց, այլ հենց իրավական քայլեր, ողոքարկումներ, դատական կարգով, վարչական կարգով, վերադասության կարգով, այսինքն բազմաթիվ քայլեր կան եւ դա է նպատակը այսօրվա քննարկման, որովհետեւ մենք վերհանենք ո՞րն է յուրաքանչյուր խնդրի համար առավել արդյունավետ եղանակը պայքարի, ինչ նպատակ ենք հետապնդում, ինչ քայլերով, ինչ ենք ակնկալում։ Մենք իրավունք չունենք մեզ հեռացնել հանրային վայրերից։ Եկեք ես դες ունիվերսալ պատասխան չտամ, որովհետև այնուամենայնիվ լինելով իրավաբան կարող եմ ասել, թե որ կան դեպքեր, երբ իրավունք ունեն, կան դեպքեր, երբ իրավունք չունեն, եւ դա յուրաքանչյուր իրավիճակի հետ է կապված։ Կոնկրետ այն դեպքերը, որ ես ականատես եմ եղել, ինձ համար ակնհայտ էր, որ այդտեղ ակնհայտ ապօրինություն է տեղի ունենում, այնուամենայնիվ ձեր հարցը քան որ ընդհանուր էր, ընդհանրական էր, ես ընդհանրական չեմ կարող ասել, սա ապօրինի է, սա մշտապես օրինական է։